Փաստ օրաթերթը տեղեկություններ էր ստացել, որ ՀՀ ոստիկանության պոլիկլինիկան արդեն գրեթե 2 ամիս է, ինչ պոլիկլինիկայում գրանցված աշխատակիցներին ինսուլին չի տրամադրում։ Այս հանգամանքն ինքնին լուրջ դժգոհությունների առիթ է դարձել։ Խնդրի շուրջ փորձեցինք պարզաբանում ստանալ ոստիկանությունից։ Լրատվության և հասարակայնության կապերի հետ բաժնից փաստի եզրույցում հաստատեցին լուրը, ընդգծելով, որ խնդիրը կապված չէ ոստիկանության հետ։ Իրականում 1 ամսից մի փոքր ավելի երկար ժամանակ է, ինչ ՀՀ ոստիկանության պոլիկլինիկան չի տրամադրում ինսուլին դեղամիջոցը, հայտնեցին բաժնից, ընդգծելով, որ նշվածը ոստիկանության հետ չկապված տեխնիկական խնդիրներով է պայմանավորված։ Իսկ հարցին, թե որոնք են այդ խնդիրները, պատասխանեցին. Խնդիրները կապված են եղել գնումների հետ, ինչը ոստիկանության մեղքով չի եղել, բայց գնման գործընթացն արդեն իսկ սկսված է, մրցույթն արդեն կայացել է, երևի մոտ 10 օրվա ընթացքում դեղամիջոցն արդեն կտրամադրվի։